Հայաստանում առ այսօր իրականացվել է 97711 պատվաստում։ Պատվաստումների թվի աջ արձանագրվել է 3, մեկ օրում պատվաստվել է 5416 մարդ։ Մենք այս տեմպը պիտի պահպանենք աճի, եթե 2-3 շաբաթ առաջ մենք մինչև 2000 պատվաստում էինք իրականացնում, ապա արդեն իսկ նկատելի է աճի տեմպը, ցուցանիշի աճը իհարկե կապված է նաև առաջին պատվաստումը ստանալու հետ, ինչը խոսում է քաղաքացիների մոտ նախ վստահության մեծացման պատվաստումների նկատմամբ։ Պատվաստման մեկ օրվա ցուցանիշը վարչապետի պաշտոնակատարը ռեկորդային է համարում, նշում, պետք է պահել բարձր ցուցանիշը, հաշվի առնելով նաև աշխարհում պատվաստումների հանդեպ վստահության աճը։ Մեր դրամփակ հորդակցություններից մեկի ժամանակ պարոն Ավինյանը շատ լավ միտք արտահայտեց, և ես ուզում եմ այդ միտքը բարձրաձայնել, որ տեսեք, մենք 97711 պատվաստման դեպքից չունենք որևէ այնպիսի բարդություն, որը կարող էր դառնալ քննարկման առարկա։ Այսինքն, կարող է մի քիչ ասվածը կոպի, թե ինչի պարոն Ավինյանի, 97711 պատվաստման դեպքերից մենք չունենք ոչ մի մահվան դեպք, բայց 97711 կորոնավիրուսի դեպքից մենք ունենք 2000, մինիմում 2000 մահվան դեպք, այսինքն սա շատ կարևոր արձանագրում է։ Ավանեսյանի խոսքով, ամենօրյա ռեժիմով աշխատում են այլ պատվաստանյութեր ներգրելու ուղղությամբ։ Մինչ այդ Հայաստանում առկա 3 պատվաստանյութերով քաղաքացիները կարող են անվճար պատվաստվել, ընտրության հարցում ազատ են։ Կարող է ցանկացած անձ մոտենալ իր պոլիկլինիկա կամ իր նախընտրած պոլիկլինիկա կամ շարժական կետ և 10 րոպեի ընթացքում ստանալ պատվաստումը և անցնել իր ընթացիկ գործերին։ Հայաստանում նաև օտարերկրացիների պատվաստումների ակտիվություն է նկատվում։ Սա ևս մեկ անգամ շեշտում է, թե ինչքան կարևոր է, որ երկրում առկա են պատվաստանյութերը, պետությունը ամեն ջանք թափել է դրանք ապահովելու և անվճար կերպով քաղաքացիներին տրամադրելու, և ես գուցե նաև պիտի նշեմ, որ մեր քաղաքացիները տեսնելով օտարերկրացիների այսպես բուրըն ռեակցիան, ևս պետք է ոգևորվեն, գնահատեն և ավելի հակված լինեն օգտվելու այդ բարիքից։ Պատվաստման համար հերթերի խնդիրը մեղմելու նպատակով որոշվել է, այսուհետ պոլիկլինիկաները կսպասարկեն միայն Հայաստանի քաղաքացիներին, մեր երկրում կացության իրավունքով բնակվողներին։ Արտասահմանից ժամանած անձինք կարող են պատվաստվել շարժական կայաններում։ Նարե Ոսկանյան, Հուրեր։